Դուք ոչ թե գնացեք յոթ վերք, չոքեք, աղոթեք, այլ դուք գնացեք ձեր գրասենյակում չոքեք ու աշխատեք, արա ձեզի դրա համար են բերել իշխանության, ձեզի չեն բերել կաթողիկոսի կուսությունը ստուգելու համար, հո դու գինեկոլոգ չես, դու վերջի վերջո պետք է հասկանաս, որ երկրի ղեկավար ես դու։ Այո, Հայաստանի Հանրապետության դե յուրե երկրի ղեկավար եք, դուք ձեր 12 նախարարներ, դուք ձեր 60 եւ ավելի պատգամավորներ, դուք պետք է աշխատեք երկրի բնակչության կենսամակարդակի համար, բարօրության համար, աշխատատեղերի համար, աշխատատեղերի պահպանման համար, պետական բյուջեի արդյունավետ կառավարման համար, սահմանների տարածքային ամբողջականության անխախտելիության համար, հարևանների հետ, այո, բարիդրացիական հարաբերությունների հաստատման համար, նոր դաշնակիցներ, նոր ներդրումներ, նոր այս, նոր այն, դուք դրա համար եք բարձր աշխատավարձ ստանում ձեր տաքուկ գրասենյակներում եւ շքեղ մեքենաներով եւ ինքնաթիռներով երկմոլորակի վրա պետություն չմնաց, որ այս 7 տարվա մեջ դուք ման եկաք, դուք լավագույն դեպքում կարող եք Վրաստան գնայիք հանգստանայիք։